Այս սեկցիայում իմ վերջին հարցը վերաբերվում է ձեր մեյլ հասցեին եւ տեղեկատվական անվտանգությանը։ Ձեր մեյլ հասցեն mail.ru դոմեյնում է։ Արդյոք ձեզ օրինակ հայտնի է, որ Ռուսաստանի իրավապահ մարմինները ըստ էության անխոչընդոտ հասանելիություն են mail.ru դոմեյնում բոլոր մեյլերի նամակագրությանը։ Արդյոք ձեզ հայտնի է, որ mail.ru դոմեյնների գաղտնաբառերը կարելի է շատ հեշտ եւ էժանով գտնել, գնել այսպես կոչված darknet-ում։ Այսինքն, եթե Ռուսաստանի հատուկ ծառայությունները կամ ինչ-որ հանցավոր անձինք ուզենան ձեր մեյլը կոտրել, դա շատ հեշտությամբ կարող են անել եւ արդյոք դա ձեր վրա ազդեցության լծակ չի կարող որպես օգտագործվել։ Շնորհակալություն։ Պարոն Յանիսյան, որպես քննիչ, որը իր վարույթում ունի գործեր, որոնք որ իրենց գոյությամբ արդեն իսկ պետական գաղտնիք են հանդիսանում, ես շատ կարևորում եմ այդ տվյալների պաշտպանության հարցը։ Այո, mail.ru ունեմ, օգտագործում եմ, սակայն այդ փոստային, հա, ծառայության միջոցով իմ ուղարկած եւ ստացած տեղեկատվությունը անգամ հրապարակվելու դեպքում իմ անձի համար որևէ բացասական հետևանք չի կարող առաջացնել։ Այն ամեն ինչը, ինչը պետք է պահպանվի գաղտնի, այն ամեն ինչը, ինչը կարող է օգտագործվել ենթադրաբար, այ դուք նշեցիք, իմ վրա որևէ ազդեցություն ունենալու համար, իհարկե դա չի շրջանառվում ոչ այդ փոստային ծառայության միջոցով եւ առհասարակ ասեմ, ոչ էլ որևէ այլ էլեկտրոնային փոստային ծառայության միջոցով։ Ես ինձ համարում եմ մի քիչ էլ հին մարդ, որը այդ էլեկտրոնային ամեն ինչին այդքան էլ շատ չի վստահում, էլի, որովհետև եթե մի բանին հասանելիություն ունի մեկ այլ երկրում, մեկ այլ տեղում նստած մեկ այլ մարդ, եւ ուրեմն մեծ է հնարավորություն, որ կամա թե ակամա դա կարող է մի օր դառնալ հասարակության, հանրության սեփականություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ բայց ճիշտ ասացի վերջին հարցը, բայց այս մյուս հարցս ամեն դեպքում։